Աշխարհում ավելի քիչ երկրաշարժեր են գրանցվում, մեզ մոտ էլ է ցնցվում, հազիվ նկատելի։ Աշխարհում սողանքները գյուղեր են իրենց տակ առնում, մարդիկ են զոհվում։ Մեզ մոտ մարդկանց հրաշքով հաջողվում է փրկվել ճանապարհակործան սողանքից։ Բարև ձեզ, եթերում Արտակարգ Ալիքն է։ Մեր երկաթգիծն էլ շատ արդիական համարվում, Իջևան, Երևան, բայց այդ երկաթգիծն այժմ չկա, չկա նաև ժամանակակից ավտոճանապարհը, այդ բոլորը սողանքի բաժին են դարձել։ Դա գտնում է Հաղարծին գյուղում և նրա մոտ։ Իսկ վերջերս այս վերջին օրերին ակտիվացավ նաև Հովք գյուղի սողանքը։ Սողանքն իր տակ առավ ավտոճանապարհը ու սահեց մինչև ձոր, փակելով Գետակի ուղին։ Դա տեղի ունեցավ ուշ երեկոյան, իսկ գիշերով արդեն այնտեղ էին Հայաստանի արտակարգ իրավիճակների նախարարության փրկարարական կազմավորումները, Հայաստանի փրկարար ծառայության տնօրինի տեղակալ գեներալ-մայոր Վրեժ Գաբրելյանի գլխավորությամբ։ 200 մետր ունենում է խորությունը, մոտ 120-ից 150 մետր լայնությամբ։ Այնուհետև 2004-ին սողանքը նորից աշխատել էր այս հատվածում, 2005 թվականին Ճապոնիայի մասնագետների հետ միասին իրականացվեց այստեղ հետազոտում, ուսումնասիրության ընթացքում ճապոնական մասնագետների արձանագրվեց սողանքի վերջնական չափերը։ Դա 1400 մետր խորությունն էր, բարձրությունը, և 800 մետր լայնությունը։ Վաղ առավոտյան սողանքի գոտում էին արտակարգ իրավիճակների, տրանսպորտի և կապի նախարարները, Տավուշի մարզպետը, համայնքապետ ու փորձագետներ։ Նրանք շրջեցին տարածքով, ծանոթացան իրավիճակին, զրուցեցին սողանքի լեզվակում հայտնված ու հրաշքով փրկված վարորդի հետ, որի ավտոմեքենան ճանապարհի հետ իջնելով հայտնվել էր զայրացած Գետակի կոհակներում։ Երեկոյան ժամը 1-ին գալիս էինք Դիլիջանից, ես ու մայրիկս։ Եկանք, հասանք էս հոսքի տեղը, բանը, ճամփեն նստեց, ոչ կարեց հետ գնամ, ոչ առաջ։ Մեքենայի իջանք ես ու մամաս, իջանք ու տենց մի կերպ, մի հնարով թռանք, թեքվեցինք, տեսանք մեքենան մտավ հողի մեջ, հողի մեջ ընկավ, մեկ է սարը իջնում էր մեր վրա, հոսում էր։ Տենց մի քիչ բարձացանք, հողը չեղ տվեց, մամաս ընկավ ճեղքի մեջ, այդ հոսի մեջ, չկարեցա օգնել, ձեռքս մեկնեցի, ոնց չկարեցա։ Տենց հոսքի ուղությամբ ես մի կերպ, մի հնա, մի հրաշքով բարձացա, դուրս եկա։ Նոր ժամանող մեքենաների վարորդներին օգնության կանչելով տղային հաջողվում է սողանքի երախից փրկել մորը։ Նման բաներ լավ վերջաբանով կինոներում է միայն պատահում։ Եվ երբ նախարարը նրան ասաց, որ հիմա վարար ջրից մեքենան հանելու համար չի ցանկանում փրկարաններին վտանգի ենթարկել, տղայի աչքին մեղմ ասաց ավտոմեքենա չէր ելևում։ Եթե ԳԱԶ 31 մակնիշի մեքենայի վարորդն ու ուղևորը արդեն հրաշքների հավատում են և միայն վախով պրծան, ապա Իջևան Դիլիջան ճանապարհը մեծ հարված ստացավ։ Մի քանի կիլոմետրի փոխարեն մարդիկ ստիպված են հարյուրավոր կիլոմետրեր ակոսել անհաղթահարելի ճանապարհը հաղթահարելու համար։ Բոլոր տեսակի ուսումնասիրությունները, ինչպես նաև Հովքի սողանքի 35 տարվա պատմությունը վկայում են, որ 100 հազարավոր տոննա հողաշերտ սպառնալից դիրքով սպասում է ներքև սահելում, և յուրաքանչյուր միջամտություն պիտի լինի մարակրկիտ հաշվարկված։ Այս սողանքով շատերն են զբաղվել, նույնիսկ ճապոնացիները։ Եվ առաջին գլխավոր դեղը սողանքի հիմնական թշնամուն չեզոքացնելն է։ Գյուղի վերևում լճակ կա, և ամեն մի առատ տեղումից հետո ջրի հոսքերը իրար են միանում ու հոսում լանջնի վար, անընդհատ թուլացնելով ու սորուն դարձնելով հսկայական հողաշերտեր։ Առաջին գործը ջրահեռացման դրենաժային համակարգի կարգավորումն է, սողանքային մարմնի ջրազրկումը։ Իսկ ամենահրատապ գործը ճանապարհի բացումն է, ժամանակավոր լուծում գտնելը, առանց սողանքին զայրացնելու ու կատաղեցնելու։ Մասնագետներն աշխատում են և կառաջարկվեն բոլոր տեսակի լուծումները, և ժամանակավոր, և հիմնական։